Պարոն Մարոյան, շնորհակալ եմ տիկինտանդինյալին ներկայացնելու համար, սակայն ես ձեր սկզբունքների մեջ, որոնցով դուք առաջնորդվում եք, մի փոքր հակասություն եմ նկատում։ Մեկ կողմից դուք ասում եք, որ կարևոր են կադրերը, մյուս կողմից ասում եք, որ դուք ինստիտուցիոնալիզմի կողմնակից եք, այսինքն չեք փորձում փնտրել, չենք հույսներս դնելու չար լավ թագավորների վրա, հա, եւ որ նշում եք սուպեր վարչապետության մասին։ Այս դեպքում ձեզ համար ի՞նչն է կարևոր, կադրերի ընտրությունը թե ինստիտուցիոնալիզմը, եւ երկրորդ նկատառումս դուք բազմիցս նշել եք, որ այս ընտրությունների ժամանակ քաղաքացին ընտրել է ընդդիմություն, ոչ թե կառավարություն, քանի որ բնական էր, որ Թավշյա հեղափոխությունը առած թիմը, ուրեմն ամենաշատ ձայնն է հավաքելու եւ դեֆակտո մենք ընտրելու ենք ընդդիմությանը։ Այս դեպքում ստացվում է, որ բարգավաճ Հայաստան կուսակցությունը ընտրվել է ժողովրդի կողմից իբրև ընդդիմություն։ Ինչպես կմեկնաբանեք այս ձեր երկու դիրքորոշումները։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ հարցի համար, Վիգին Ղազարյան։ Շատ կարևոր է, որ ես բացեմ այն, ինչ որ նկատի ունենք, երբ որ խոսքը գնում է սուպերվարչապետական համակարգի մասին, վարչապետը Հայաստանի Հանրապետության գործադիր իշխանության ղեկավարն է։ Եվ եթե կապ հաստարկ, որ կարող է լինել բարի վարչապետ եւ նա ի բարօրություն ժողովրդի օգտագործել սուպերվարչապետական համակարգը, որը որ մենք մերժում ենք, այստեղ բնականաբար ես խոսում եմ ինստիտուտների մասին, որովհետեւ գործադիր իշխանությունը եւ օրենսդիր իշխանությունը, դրանք ինստիտուտներ են, իշխանություններ են, եւ նրանք տանջատված են, եւ մեկը մյուսին պետք է հակակշռեն եւ փոզսպեն։ Երբ որ ես խոսում եմ ընդդիմության եւ ընդդիմության կողմից ներկայացվող ընդդիմադիր փոխոսնակի մասին, ապա այստեղ ես նաեւ խոսում եմ մարդու մասին, որը որ պետք է հետևի արբիտրի դերակատարը կատարի որպես ընդդիմադիր նախագահի տեղակալ։ Եթե աբալ եթե մարդը իր անցած ճանապարհով չի ապացուցել, ցույց չի տվել, որ ունի հարգանք մամուլի նկատմամբ, տարատեսակ ժողովրդավարական սկզբունքների նկատմամբ, հա, այստեղ կադրը կարևոր է, այսինքն մենք այստեղ խոսում ենք կոնկրետ մարդու մասին, ով որ պետք է լինի ընդդիմադիր արժանախագահի տեղակալ։ Մենք չենք խոսում ինչ որ մարմնի ղեկավարի մասին, մենք չենք խոսում մյուս երկու փոխոսնակների տեղերի մասին։ Սահմանադրությունը ասում է ընդդիմադիր արժանախագահի տեղակալ։ Դա բար ընդդիմադիր ընդգծված կեցվածքը եւ ընդդիմադիր անցած ճանապարհը եւ ուժի ընդդիմադիր ճանապարհը շատ կարևոր է։ Ինչ վերաբերում է այն հարցին, որ դուք նշեցիք ընդդիմությունը, որ շատ ձայն է ստացել, այս շատ կարևոր հարց է, այո։ Գիտեք, ես օրինակ ձեռնպահ կմնայի բարթել ժողովրդի ուսերին, թե այո, ժողովուրդը այսպես է արել, թե բար մենք ժողովուրդը որոշել է, որ ընդդիմությունը այս մասն է, այո, մենք ասել ենք, որ դեկտեմբերին ընտրություններում Հայաստան Հանրապետության քաղաքացիները ըստ էության որոշելու են, թե ովքեր են մյուսները, ովքեր են ընդդիմադիրները խորհրդարան, որտեղ հեղափոխության ուժով արդեն պարզ էր, թե ովքեր են լինելու մեծամասնությունը եւ քաղաքական ինչպիսի իշխանություն է ձևավորվելու։ Եվ այս առումով նաեւ հետ գնալով ձեր փաստարկին, որ ով որ շատ ձայն է հավաքել, հետեւաբար նաեւ պետք է լինի փոխոսնակ, այստեղ մի քիչ խնդիր է առաջացել։ Ես եթե տեղակ չեք ձեզ այդ խնդրի մասին, ուղղակի պարզաբանեմ, լուսաբանեմ, ուրեմն տեսեք, Տիկին Թանդիլյանը եւ պարոն Վահեն Ֆիաջյանը առաջադրված են եղել նույն ընտրատարածքում։ Տիկին Թանդիլյանը ստացել է 3636 ձայն, մինչդեռ ցավոք սրտի պարոն Ֆիաջյանը ստացել է 1206 ձայն։ Հետևաբար ժողովուրդը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, ովքեր իշխանության աղբյուրն են հանդիսանում, նրանք որոշել են, թե ով է ավելի շատ ընդդիմադիր։ Եվ այս առումով այն փաստարկը, որ դուք բերում եք, որ ով ընդդիմադիր է, մենք նրան էլ պետք է ընտրենք, ես կարծում եմ, եթե դա լավ փաստարկ է, հետևաբար դուք պետք է ընտրեք Տիկին Մանե Թանդիլյանին։ Շնորհակալ եմ։ Արձագանքում եք Տիկին Ղազարյան համիցը։ Դուք ոչինչ մի արեք կարող եք ստացվեց։ Պարոն Մարոյան, շնորհակալ եմ պատասխանի համար, բայց ես մնում եմ ինստիտուցիոնալիզմի սիրահար եւ այս պարագայում էլ ինձ համար ավելի կարեւոր է քաղաքացիային ամեն քվեն, որը տրվել է ցանկացած քաղաքական ուժին եւ Հայաստանի Հանրապետությունում որոշողը մեկն է եւ դա Հայաստանի Հանրապետության ժողովուրդն է եւ այս պիսով ամեն քվե կարող է իրավիճակ փոխել։ Սա խնդրում եմ ընդունել որպես սկզբունք։ Շնորհակալ եմ արձագանքի համար, բայց մենք որևէ մեկս այստեղ հարցում չունենք ժողովրդին, թե նրանք ում են տեսնում որպես ընդդիմության արժանախագահի տեղակալ, այսինքն ընդդիմության ժողովրդին նման հարց մենք չենք ուղղել։ Կա ասոց կայքերում տարատեսակ հարցումներ, որոնք ինձ համար այնքան էլ չեն եղել միշտ արժանահավատ, բայց եթե դուք ցանկություն ունեք, կարող եք նաև նման ձևով հարցում անել ինստիտուցիոնալի մասին, որ շատ եք նշում։
Բագավաճ Հայաստանից եղել է ԱԺ փոխոսնակ նախկինում։ Գոհ ենք եղել այդ ԱԺ նախագահությունից։ Այսինքն այդ ինստիտուտը կայացվել է այդ ժամանակահատվածում։ Դե ուրեմն եկեք, եթե հիմա նոր Հայաստանն է, նոր բաներ ենք անում, շանս ունենք, հնարավորություն ունենք նոր քայլեր անելու։ Եվ հետեւաբար այս առումով մենք հնարավորություն ունենք տալու նաև այլ ուժի հնարավորություն, այսինքն մենք միշտ նույն ուժին նույն հնարավորությունը տալով, այսինքն ինչ ենք ուզում ասել։ Ընդ որում, երբ որ սահմանադրությունը մեզ չի պարտադրում, մեզ չի ասում, դուք անպայման դա արեք։ Շնորհակալ եմ։